Hangi bir soru tanıtan ne? Yekoli sıralarına mahkumeti mokkeli tatan tepkili yokçuluk tanıtan. Tatlı iki tasar metodan sıtanla yedi tasar tasın tarıkan, yok tarı yağlar kreşiyan ki tıkbesin hanrabi laf cebari kesi yok tabar dertani hanar paykar. Öf tam o keşo etsin mahkumeti mokkeli bütçeni devir kostu seçerler. Şu an hep mahkumeti vazgatan teva şuşman yok bandi dedi bana kuruştan sapeki haykın astır statisyanı, devir hanrabi takan, tamamen ki çata hanrabi takan şuncabadır. Şöyle ki Türkiye'nin bir adı bir gömer, kazine sahip şakan da kaybara basınak düşünürüyü ve tanıyanlar kadar artakın kavakan bir kusasına. Borsetçin hayattan ve hayattan ihara bürsen kavakasıyız. Hayattan ağırlamada yok, darlı borsetçin, darlarından, bardağından, cebi ortağından, o gün bakın evin iş şansı. Biz hayattan ihara bürsen, kavakasıyız, vaka orbanı katman, sevabinde hayattan ihara ilk havadın. Hayattan ihara bürsen, kavakasıyız, Հարկասուն բարձալովեր զարկովուներ և տապարուներ պարգիվարսեր շարձյանը սարկայք, ոչ մենք տատեր չկավես մարդիմեկի ողպետությունից, այլև այսօր է, որ մարդիմեկի ռոգես պարգանի իշխանության նաբրրասմանը նիտված, Ինչու է հայաստանի հանրապետության քաղաքացին մտքում երկիրը, ինչու է տնտեսություն հանգում ապրում, ինչու ենք մենք այդքան վատ ապրում, եւ ապրում մեզ այդքան բարի պարգևած Սերժ Սարգսյանի եւ իշխանությանը։ Պատմությունը հայտարարել են, որ Սերժ Սարգսյանի իշխանությունը չարիք եւ կայտարարություն է մեր երկրի համար։ Հենց նաեւ քաղաքական ավանդական ոչ մեր երկրի զարգացման եւ ժողովրդավարության հիմնական խոչընդոտն է։ Մեր ազգային անվտանգությանը պատրաստող հիմնական պարտանիքը։ Պայքարը որտեղ Սերժ Սարգսյանի նշանակն է պայքարի ժողովուրդ Հայաստանի։ Այդ պայքարը շարունակել է մարտական ավարտի հասցնել նպատակով Հայաստանի կոնգրեսը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ոչ անունով ազգային ժողովի երեքին մասնակցել հանրապետության հրապարակում հաղթի հանրահավատի։ Քանի որ լավելյալ բարգյաններ նախոսալու ապա երևի հանրապետական կուսակցության դիրքից է իմ մոտ հիշողության դեր չգիտեմ երեքացիներ կան, որովհետև հանրապետական Երիտեր չի գիտակցում, որ ոշկան գրողներով հայաստանի իշխանության դեմ ոշկայի գրողով իր դեմ, որովհետև հանրապետական կուսակցությունը 1995 թվականի պահպանել է Լևոն Տեր-Պետրոսյանն աջակցում հանրապետություն դաշինքի կազմել նրա մի մասը, իսկ Սերժ Սարգսյանը կազմել է հրշադրական դայերի իշխանության առանցքային պաշտոններից մեկը և Եթե այդ իշխանությունը կազմել է չարիքներ և կոնսերվոսներ, ապա ինչու է այսօր դեր կուսակցության ղեկավարի պարտվում հանդուրժում Լևոն Տեր-Պետրոսյանի հանձնաժողովի նախարարներից մեկին։ Շնորհակալություն։